ձեր արտադրանքի ծավալը տարվա։ Տարեկան 700 տոննայից 400 տոննա։ Ամբողջը արտահանում են ներքին շուկայում։ Ներքին շուկայում էլ ենք վաճառում, ցանցերում, սիստեմի բայց 95% արտահանում։ Հիմա Հայաստանում էլ ձեր ելակի սպառման ծավալները մեծացան, որովհետև լավ նորմալ առաջարկ։ Ընդհանրապես կարծում եմ, այս կարգի ընկերություններ, պարոն Խաչատրյան, գուցե մենք պետք է աջակցենք։ Ապահովագրության գործիքներ պետք է ակտիվ օգտվեն, էլի, որ հանկարծ աստված չանի, ասենք ինչի տենց ծրագիր չենք անում, որ խթանենք, որ այն ընկերությունները, որ սենց ըստ էության բան են, տենց նոր կուլտուրա են բերում, ապահովագրությունն էլ ա դրա մաս, էլի, որովհետև սենց ընկերություն շատ դժվար կլինի, ասենք օրինակ Եվրոպայում կամ Ամերիկայում գտնել, որ ինքը ապահովագրական փաթեթ չունենա։ Չգիտեմ, փոթորիկա, կարկուտա, Աստված չանի, ի վերջ հազար ու մի բան կա։ Ինձ թվում է պետք է մի հատ ծրագիր, որովհետև այդ կուլտուրան էդ էլ պետք է հասկանանք, մեզանում չկա։ Ինձ թվում է պետք է դա անել։ Մի թուփ ինչքան ա մնում։ Մի թուփը մեկ տարի։ Ինչ որ ժամի միացնում ենք, ինքը ամբողջ ձևացնում պտտվում է, առանց մեր միջամտության։ Դաչիկները տեղադրված են։ Սա կոչվում է գյուղատնտեսություն, որ ասում եմ մենք մեր իմացած գյուղատնտեսությունը արդեն կամաց, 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 կամաց էլ չի լինելու, նաև էս նկատում։ Շատ արագ էլի ավտոմատ գնում է։ Այսինքն բուժումները ինքը ամբողջ Բուժումները Այսինքն կարող եք միացնել գնալ տուն համոզված լինելու, որ Թողնում ենք ինքը անում է։ Շատ լավ։ Անցած տարի եք ձեռք Անցած տարի են ձեռք բերել, բայց ռեալ էս տարվա ենց են Դե շնորհավոր։ Շատ շնորհակալություն։ Հաջողություն։